պես առաջի պատերազմի ժամանակ ադրբեջանցիք ունեցել են քանակական առավելություն բոլոր կոմպոնենտներով, բոլոր մարդկային, ֆինանսական, զինտեխնիկա, զինամթերք։ Բայց տարբերությունը նրա մեջ էր, որ մենք բոլոր կոմպոնենտներով ունեցել ենք որակական տարբերություն, կազմակերպվածություն, գիտելիքներ եւ այն մոբիլիզացիան, որը անհրաժեշտ էր ձևավորել։ Նայեք, եւս մեկ հանգամանք, որը մեր օգտին աշխատեց, դա այն անկայունությունն էր, որը եղել է Ադրբեջանում, անընդհատ իշխանապողություն եւ հավիձվի պատմություններ պարտվում էին մարտերի ժամանակ, այդ պարտությունը բերում էր իշխանապողությունը բերում էր նոր պարտությունների եւ այդ շրջապտույտը ուղղակի շարունակվում էր։ Բանակում լուրջ փոփոխություններ էր պետք կապված այն դասերից, որոնք մենք պետք է քաղայինք քառօրյա պատերազմից։ 18 թվականից ուղղակի դա անտեսվել է, ոչ ոք չէր էլ հետաքրքրում եւ ունեցանք այն, ինչ ունեցանք։ Պատերազմը սկսելուց հետո ես երրորդ օրը Ղարաբաղում էի, 2 շաբաթ եղել եմ Ղարաբաղում եւ ասեմ իմ գնալուց հետո ուղղակի երրորդ օրը ես դիմում էի եւ Բակո Սահակյանին եւ Արկադի Ղուկասյանին։ Հանդիպենք Արայիկ Հարությունյանի հետ։ Այն ժամանակ Արայիկ Հարությունյանը ասաց, եթե ես հանդիպեմ Քոչարյանի հետ, Փաշինյանը ինձ կուտի։ Եվ օրինակ այն ժամանակ ամենից մեծ սխալներից մեկը, որ սկսեցին ձևավորել ջոկատներ առաջնագիծ ուղարկելու համար, փոխանակ համալրել մոբ ռեսուրսով այն զորամասերը կայացած, որոնք առաջի գծում արդեն կռվում էին։ Առանցքային ես կհամարեի Key-West-ի փաստաթուղթը, որտեղ ինքը չի ստորագրվել ըստ էության, բայց վերջնական տեսք ուներ առաջին անգամ ադրբեջանական կողմը ուղղակի համաձայնվեց, որ Ղարաբաղը կարող է լինել Հայաստանի մաս։ Բայց դրանից հետո նույնիսկ մադրիդյան սկզբունքները, որը ինքնորոշման իրավունքի լիարժեք ճանաչում էր, արդեն մենք դա ներկայացնում ենք որպես մեր կողմից մեծ զիջում։ Նայեք, մենք ընդամենը 2 տարի առաջ, 3 տարի առաջ մենք քննարկում էինք Ղարաբաղը Հայաստանին միացնելու տարբերակ։ 19 թվականին եղել է շատ հետաքրքիր առաջարկ, որը պետք էր ընդունել։ Ուղղակի մերժվեց, նույնիսկ հայկական կողմը չի էլ բանակցել։ Կարծում եմ սա պատճառներից մեկն է, որ պատերազմը սկսվեց, ոչ ոք չդատապարտեց Ադրբեջանին, եւ պատերազմի ընթացքում ուղղակի միջազգային հանրությունը առանձնապես չար զարգանքեց, որովհետեւ երբ որ բանակցային գործընթացը քո մեղքով, քո նախաձեռնությամբ խաթարվում է, դու նաեւ այդ հետևանքների այսպես պատասխանատվությունը պետք է կրես։ Մեկ նպատակի գնալ, խաղի կանոններ ֆիքսել, իրար հետ պայմանավորվել, իրատեսական եմ համարում։ Հաջողության հասնողները հետո կոալիցիա կազմեն, միասին աշխատեն, այո։ Սա այն դասական մոդելն է, որը ամենտեղ աշխատում է։ Հիմա ինչ է ասում վարչապետը, այս վերջերս։ Ասում է խաղաղությունը մեր անվտանգության գործիքը խաղաղությունն է։ Բառացիորեն խաղաղությունը դա անվտանգության product է։ Ինքը ոնց կարա գործիք լինի։ То есть դու անվտանգության հարցերը լուծում ես այդ product ստանալու համար։ Երբ որ ասում է խաղաղությունը գործիք է, ուրեմն այդ մարդիկ չեն հասկանում ֆունդամենտալ հարցեր։ Հիմա մենք չեմ կարծում, որ իրատեսական անվտանգության գոտու մասին խոսալ, բայց անվտանգային երաշխիքները նշանակում է ՄԱԿ-ի ռեզոլյուցիա, ներկայացուցիչներ, որոշակի ավտոնոմ կարգավիճակ, որը երաշխավորված կլինի միջազգային պայմանագրերով, միջազգային դիտորդական առաքելությամբ։ Երաշխիքները նշանակում է նաև ներկայություն, որոշակի այդ ներկայությունը ինչքան մեծ այնքան լավ, եւ սա ուղղակի բանակցային գործընթացից է կախված, թե դու ինչի ես հասնում։ Առաջինը դու այդ նպատակը դնում ես, թե չէ։ Հայաստանի Հանրապետությունը այդ նպատակը չի դնում։ Ռուսաստանի տակից միջնորդի Արթուր ուղղակի հանել են, հետո պահանջում են, ասում են, խի ինչ չես արել, խի ինչ ես արել։ Այդ կարգի սխալները ուղղակի այն սխալներն են, որոնց համար
չափազանց թանկ գին ես տալիս։ Ցավով պետք է ասեմ, երևի մոտարապես 1.5-2 տարի է Մոնտեի մասին ոչ ոք չի խոսում։ Գիտեք ինչու։ Որովհետև այն բանը լրատվամիջոցը, որը փորձի Մոնտեի նկարը ցույց տալ, Մոնտեի մասին խոսալ, փակում են։ Եվ այս իշխանությունը ոչինչ չարեց, որ այդ մոտեցումը ուղղակի փոխի կարող էր անել։ Նայեք, մենք բավական բարդ տարածաշրջանում ենք ապրում, եւ ես ուղղակի համոզված եմ, որ այս տարածաշրջանում կամ դու պետք է գործոն լինես, կամ բրիտանացիք լավ բան են ասում, եթե դու սեղանի շուրջ չես, ուրեմն դու մենյուի մեջ ես։ Հիմա կամ մենյուում ենք լինելու, կամ մենք ֆակտոր պիտի լինենք։ Գործոն լինելու համար մենք պետք է ունենանք մարտունակ բանակ։ Հիմա այդ մարտունակ բանակ ունենալու համար նաև մենք պետք է ունենանք ռազմաքաղաքական դաշնակիցներ։ Մենք այն երկիրը Չինաստանը չենք եւ Ռուսաստանը չենք։